33 երկընտրատեղ համասում ավելի քան 150 վանաձորցի կատարել է իր ընտրությունը, այստեղ իր քաղաքացիական պարտքը կատարեց նաև վանաձորի թիմ ընտրություններում հայ ազգային կոնգրեսի համամասնական ցուցակի առաջին համար Ռուբեն Ոսկանյանը։ Հարցին, թե հանուն ինչի է քվեարկել, տեկնացում պատասխանեց. Ես քվեարկել եմ հանուն մեր վանաձորցիների, որպեսզի կարողանամ իմ աջակցությամբ քաղաքում մտնոլորտ իրավիճակ փոխել։ Ռուբեն Ոսկանյանի վստահեցմամբ գրեթե բոլոր ընտրատեղամասերում իրենց կուսակցությունից վստահված անձինք կան։ Ամեն ինչ արվում է իրավիճակը հսկողության տակ պահելու համար։ Մինչ իր քվեարկության պահը ընտրական գործընթացը նորմալ է գնահատում։ Այսօր մենք բոլոր ընտրատարածքներին ոչ միայն վստահված անձինք, նաև ունենք հանձնաժողովի անդամներ, ինչպես գիտեք, ՀԿ-ը հայ ազգային ժողովում ունի խմբակցություն եւ այդ իսկ պատճառով նաև հանձնաժողովի անդամներ են, և իրենք միասին համագործակցում են մեր վստահված անձիկ հանձնաժողովի անդամի հետ միասին, և այս պահի դրությամբ նրանց կողմից որևէ ազանգ չի եղել, առաջի մասնակիցների թիմն են հաղորդել, բնականաբար ընթացքը դեռ շարունակվում է, և արդյունքների մասին հետագայում վերջում պարզ կդառնա, թե ինչպիսի խախտումներ, ինչպիսի ընթացք է ունեցել ամբողջ 30-րդ ընդրատարածքի 53-րդ ընդրատեղամասում նախագահի խոսքով քվեարկությունը ընթանում է առանց միջադեպերի, մարդկանց հոսքը գնալով ավելանում է։ Վերջինս հավելեց նաև, որ ներկային գրեթե բոլոր կուսակցությունների վստահված անձինք և դիտորդական առաքելություն են իրականացնում 4 անձ։ Ոչ մի միջադեպ չի գրանցվել, խախտումներ նույնպես, ամեն ինչ ընթանում է շատ նորմալ, շատ հանգիստ, նույնիսկ կուտակումներ չեն առաջացել, անձնակազմը շատ լավ աշխատում է, ասենք ցուցակներ մոտ կուտակում է եւ նման բաներ։ Կուսակցությունների վստահված անձինք էլ վստահեցրեցին, որ ոչ մի խախտում չի գրանցվել, կարող են նշել միայն, որ մարդկանց հոսքը գնալով ավելանում է։ Ընտրությունները գնում են շատ նորմալ, հանգիստ, ժողովրդի աշխուժություն կա, առանց խախտումների, շնորհակալություն անձնակազմից, նախագահից եւ բոլոր հաճախորդներից։ Քվեարկությունը բնականոն ընթանում է, դերևս միակ բանը, որ կարող եմ նշել, դա այն է, որ բավականին ակտիվ հոսք կա նրանքիչներ։ Հանուն մերլավելու համար։ Խաղաղ երջանիկ օրերի համար։ Ապագայի համար։ Հանուն իմ քաղաքի բարօրության ու ընդհանրապես լավ հայրենիքի համար։